Բարի երեկո, սիրելի հեռուստատեսողներ, մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին։ Դուք գիտեք, որ մեր մարտահրավերներից մեկը տնտեսությունն է, այս 10 ամիսների ամփոփումը ցույց է տալիս, որ մենք ունենք 8%, ու 8-ից քիչ տնտեսական ակտիվության ցուցանիշ, ինչպես նաև 9 ամիսների ամփոփումը ցույց է տալիս, որ մենք ունենք 7.5 համախառը ներքին արդյունքի ավելացում, ինչ է թաքնված այս թվերի հետևում եւ ինչ միտումներ կան, այս մասին մենք այսօր կզրուցենք էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյանի հետ։ Բարի եկո, պարոն Խաչատրյան, շնորհակալություն հրավերի ընդունելու համար։ Բարի եկո, պարոն Ղազարյան, շնորհակալություն։ Եվ այսպես 7.1 տնտեսական ակտիվություն, տնտեսական աճ, երկուսն էլ աճել են մոտ 7-ից մի քիչ ավել տոկոսով, բայց շատ կարևոր է, արդյոք մենք արել ենք այն կառուցվածքային փոփոխությունները, որպիսի աճը ունենա բովանդակություն, հա, ինչի հաշվին աճը։ Եկեք առանձին եւ տնտեսական ակտիվության եւ տնտեսական աճի մասին։ 10 ամսում մենք ունենք 7.1% տնտեսական ակտիվություն, որը տնտեսության բոլոր ոլորտներում վաճառքի ծավալների աճն է նախորդ տարվա համեմատությամբ։ Իրական աճի մասին ենք խոսում, գների ավելացումը զդվում է այս դեպքում։ Արդյունաբերության ոլորտում դա եղել է 8.8%, ծառայությունների բնագավառում եղել է 15.1%, որ պակաս կարևոր չէ, ապրանքների արտահանումը աճել է 7.2%-ով։ Այսինքն մենք մի կողմից ունենք, մենք կարող ենք նաև խոսել, թե ծառայությունների մեջ որ ուղղություններն են առավել արագ աճել։ Այս տարվա շատ կարևոր առանձնահատկությունը այն է, որ մենք ծառայությունների ոլորտում ունենք զբոսաշրջության հետ կապված ծառայությունների շատ նկատելի դրական փոփոխություն։ Հիշում եք, որ հրապարակվեց վիճակագրություն 7-9 ամսվա զբոսաշրջության ցուցանիշների վերաբերյալ 14.4%-ով աճել են Հայաստան այցելած զբոսաշրջիկների քանակը, ինչն իր հետ բերում է այն ծառայությունների աճ, որոնք կապված են զբոսաշրջության հետ։ Դրանք հյուրընկալության հետ կապված ծառայություններն են, գիշերակաց, հանրային ծառայություններ։ 30% եւ ավելի մենք աճ ունենք այդ ծառայությունների բնագավառում։ Սրանք բոլորը նշանակում են առաջին, որ փոքր եւ միջին բիզնեսը ավելի ակտիվ է ներգրավված տնտեսական զարգացումներում, ինչը նշանակում է, որ ավելի ներառական տնտեսական աճ է հատկապես այդ բնագավառում։ Մշակող արդյունաբերությունն է արագ աճում, այսինքն մենք ունենք 8.8% միջին տնտեսական ակտիվություն եւ ունենք արդյունաբերության մեջ ճյուղեր, որոնք որ նկատելի առաջացի կաճ ունեն մյուս ուղղությունների նկատմամբ։ Առիթ է եղել ասելու, որ այս տարվա ընթացքում շատ ուրախալի է, մենք ունենք հատկապես օրինակ շոկոլադ արտադրողները մեր 25%-ը գերազանցող արտահանման աճի ցուցանիշներ են արձանագրել նախորդ 10 ամիսների ընթացքում։ Սա նշանակում է, որ մեր արտադրողները գտնում են մրգային գինիները, բավական տպավորիչ նկատելի աճ են արձանագրում նախորդ տարվա համեմատությամբ։ Ոսկեգործության բնագավառում զբաղված տնտեսվարող սուբյեկտները, որոնք նորից տպավորիչ աճ են արձանագրում արտահանման ծավալների, ինչը նշանակում է, որ իրենք արտահանման շուկաներում ավելի են ամրանում, և նաև այս տարվա լավ հիմքերը, որ ստեղծվում են արդեն այս ցուցանիշներով բնութագրվող ձևով, եկող տարի էլ ավելի կայուն զարգացման հիմքեր են ստեղծելու։ Կարևոր նաև հանգամանք նշեցիք, այն էր, որ 9 ամսվա տնտեսական աճի ցուցանիշներն են նաև հրապարակվել 5 օր առաջ, որոնք նույնպես քիչ կամ շատ այն արտացոլում են տնտեսական ակտիվության ցուցանիշները, որոնք արձանագրվել էին նույն ժամանակահատվածում։ Գիտեք, մենք կարող ենք 2.10% ավել պակաս ցուցանիշներին որևէ նշանակություն տալ, բայց որակական առումով շատ կարևոր է, որ մենք գտնվում ենք 7%-ից բարձր միջակայքում, ինչը կառավարության քաղաքականությունն է առաջիկա տարիների համար, եւ մենք նպատակ ունենք միջին ժամկետում մոտենալ երկնիշտ տնտեսական աճի ցուցանիշների, ինչի մասին նույնպես հնչել է թե վարչապետի կողմից եւ թե կառավարության կողմից իրականացվող բոլոր քաղաքականությունները միտված են լինելու դրա։ Ես լսեցի երկու տիպի քննադատություն այս աճերի վերաբերյալ, պարոն նախարար։ Առաջինը, որ իրականում աճը 3% է, որ էլի ցուցանիշները, այսպես աճ բարություն է եղել ցուցանիշների առումով, եւ երկրորդ, որ ասենք մի քիչ աճել, արդյոք դա լավ է։ Ես ներողություն եմ խնդրում, բայց երբ որ դուք դա անվանում եք վերլուծություն, ես չեմ համաձայնվում, քանի որ շատ հեշտ է հնչեցնել առանց փաստարկների։ Միակ փաստարկը, որ ես լսել եմ այդ կապակցությամբ, նորից վերաբերում է նրան, որ Բեռնա փոխադրումների ծավալը նվազել է նախորդ տարվա համեմատ։ Ես առիթ ունեցել եմ պարզաբանելու, որ
Բեռնաշրջանառության ծավալն է ավելի կարևոր, որը նշանակում է, թե այդ տոննաները քանի կիլոմետր են տեղափոխվել ընդհանուր առմամբ, և 9.5% աճ ունենք 2018-ի նույն ժամանակահատվածի համեմատությամբ։ Այսինքն, այդպես չի, որ մենք նվազում ունենք բեռնաշրջանառության, բայց ունենք տնտեսական ակտիվություն, իսկ եթե ունենք 9.5% բեռնաշրջանառության աճ, ապա 7.1% կուտակային 10 ամիսների տնտեսական ակտիվությունը խնդրահարույց կամ վիճահարույցն էլ չի կարող։ Եթե վիճարկվում են վիճակագրական մեթոդները, որով մենք հավաքում և հրապարակում ենք տվյալները, ապա դա շատ մեթոդական, գիտական աշխատանք է, դրա համար համապատասխան հարթակներ և հնարավորություններ կան, կարող են տեսակետները դեմ դիմաց դուրս գալ, համաձայնվել կամ առանձին դեպքերում։ Մենք չենք ասել, որ վիճակագրական մեթոդները, որ կիրառվում են Հայաստանում, իդեալական են։ Ես առիթ եմ ունեցել նաև մեկ անգամ ասելու, որ շատ հայտնի տնտեսագետներից մեկը Արևմուտքից մի բանախոսության այսպիսի քննարկման ժամանակ ասեց, երբ այնպիսի զարգացման աստիճան ունեցող երկրներում, ինչպիսին Հայաստանն է, մենք խոսում ենք 10-որդականների ճշտության որևէ երևույթի մասին, դա մի քիչ ճիշտ չէ, որովհետև միշտ հնարավոր է, որ այդ տվյալների հոսքը, որ կառուցվում է, իր մեջ պարունակի անճշտություններ, այդ 10-որդականների շեղումն առաջացնող։ Բայց իհարկե չեմ կարող հիմնավոր համարել և կարծում եմ, որ դա ինչ 3%-ի մասին կարող է լինել խոսքը, այսինքն դա չի կարող իհարկե նման կարգի շեղումների մասին լինել, բայց այդտեղ կան հարթակներ, ուզում եմ ասել, որ եթե կան փաստարկված տեսակետներ, կարող են վիճակագրական կոմիտեի հետ քննարկել։ Շատ լավ, իսկ այն, որ քիչ է աճը։ Քիչ չէ։ 7.1% տնտեսական ակտիվությունը կամ 7.5% տնտեսական աճը, դրանք լավ ցուցանիշներ են։ Եվ ես նշեցի, եթե 8.8%-ով աճում է արդյունաբերությունը, եթե 14.4%-ով աճում է ներգնաց զբոսաշրջությունը, եթե 30%-ը գերազանցող չափով աճում են զբոսաշրջության հետ կապված ծառայությունները, ինչու է քիչ։ Այսինքն, մենք այլ բան է, որ ցանկանում ենք տեսնել, որ այդ տնտեսական արդյունքները ավելի մեծ չափով են բաժանվում բնակչության միջև և ավելի մեծ ներառականություն են ապահովում, դրանք երևույթներ են, որ իրենց ընթացքի մեջ են, այսինքն այդ զարգացումները մենք ունենք, բայց որոշակի ժամանակահատված է պետք, որ մենք դրանց կուտակային ազդեցությունը նկատելի ձևով տեսնենք։ Երկու ռեյտինգ տվող կազմակերպություն, վարկանիշ տվող կազմակերպություններ, Fitch-ը և Moody's-ը մեր ռեյտինգը բարձրացրեցին։ Մեր տեսակ է տանունները արդեն մեր մեջ մտել են, բայց մեծ իմաստով շատ չկա, թե դրանք ինչ են նշանակում, հա։ Նախ, եթե չեմ սխալում, Moody's-ը բարձրացրեց մեր ռեյտինգը, հետո Fitch-ը, ինչ են դրանք նշանակում։ Կան 3 կազմակերպություններ, որոնք… Եվ կներեք, արդյոք դրանք ռեալ ազդեցություն ունեն տնտեսության վրա։ Անշուշտ։ Եվ հիմա կպարզաբանեմ, թե ինչպես։ Կան 3 միջազգային վարկանիշային կազմակերպություններ, որոնք պարբերաբար իրականացնում են երկրների սուվերեն վարկանիշավորում։ Հայաստանում 3-ից 2-ն են իրականացնում այդպիսի վարկանիշավորում, համարվում է, որ երբ որ 2-ը կան, 3-րդի ծառայություններից օգտվել է, ընդհանրապես նույն պատկերն է արտացոլելու։ Իհարկե կան առանձնահատկություններ, ես դրանց մասին նույնպես կխոսեմ։ Գիտեք, որ օգոստոսի 27-ին հրապարակվել էր Moody's-ի վարկանիշը, նույնպես 1 աստիճան բարձրացում էր արձանագրել Հայաստանի սուվերեն վարկանիշում, նոյեմբերի 22-ին հրապարակվեց Fitch-ի վարկանիշը, որը B-ից դարձավ B+-ից դարձավ BB-, այսինքն ևս 1 աստիճան բարձր է, քան նախորդ մեր գնահատականն է եղել, և այստեղ կան մի քանի մեթոդական կարևոր գործոններ, որոնք պարզաբանման կարիք ունեն։ Ինչն են հաշվի առնում այդ միջազգային վարկանիշային կազմակերպությունները։ Հաշվի են առնում քաղաքականությունների այն ընթացքը, որ վարում է կառավարությունը, և այն արդյունքները, որոնք արձանագրում է կառավարությունը այդ քաղաքականությունների իրականացման հետևանքով։ Մասնավորապես, շատ մեծ նշանակություն է տրվում համակարգային բարեփոխումներին, և Fitch-ը արձանագրել է, որ համաշխարհային բանկի ցուցիչներում Հայաստանի դիրքի բարելավումը 46% արձանագրված իր արժեքով, էապես բարձր է, քան 2017-ին արձանագրված 42.2%-ը, որը ավելի կարևոր է, կոռուպցիայի վերահսկման ցուցիչը 42.8%, էապես ավելի բարձր է, քան եղել է 2017-ին 37.2%։ Այսինքն, այն քաղաքականությունները, որ վարում է կառավարությունը, կառուցվածքային նաև փոփոխությունները, որ վարում է կառավարությունը արհեստական մենաշնորհների դեմ պայքարում, կոռուպցիայի դեմ պայքարում, իր կայունության
քաղաքականությունների, մակրոտնտեսական կայունության, այս ամենը տեղի ունենում, որ շատ կարևոր է։ Կայուն բարձր տնտեսական աճի, կայուն հարկային եկամուտների հավաքագրման և ծախսերը ի հաշիվ հարկային եկամուտների մեծապես իրականացնելու, պարտքի բեռի նվազեցման և արտաքին առևտրի ընդլայնման և արտահանման և ներմուծման, որ միջազգային առևտրում ինտեգրվել է նշանակում, այդ ցուցանիշների ավելացման պայմաններում։ Այս բոլորը միասին վերցված միջազգային վարկանշային կազմակերպությունը գնահատում է դրական առաջընթաց, որին շատ մեծ ուշադրությամբ հետևում է միջազգային ներդրումային հանրությունը։ Դուք դրա և մենք բոլորս տեսանք դրա վկայությունը և ապացույցը, այն էր, որ պետական արժեթղթեր եվրոբոնդերը թողարկվեցին և դրանք իհապես ավելի ցածր տոկոսադրույքով էին, քան թողարկված են եղել վերջին անգամ։ Այդ բոլորը միասին վերցված և մասնավոր օտարերկրյա ներդրումները, որ նայում են, թե ինչպիսի վարկանիշ են շնորհում միջազգային վարկանշային կազմակերպությունները և ֆինանսական հաստատությունները, որոնք որոշում են իրենց ֆինանսական միջոցները վստահել Հայաստանի Հանրապետության կառավարությանը որպես պարտք, այդ բոլորը որոշումներ են, որոնք կայացվում են այսպիսի վարկանիշային եզրակացությունների հիման վրա։ Համապատասխանաբար, այս առաջընթացը այն դրական փոփոխությունն է, որ հուշում է երկրի կառավարման քաղաքականությունների ընթացքը։ Պարոն նախարար, տեսեք, ես լսում եմ մեր հայ գործարարներից մեկին, նա ասում է այսպես. ես սովորական գործարար եմ, նայում եմ Moody's-ը, նայում եմ Fitch-ը, բայց ասում ժողովուրդ, հլը մի հատ նայեք, կողքի Վրաստանում է հարկերը ավելի պարզ ու քիչ, թե Հայաստանում, նայում են ասում Վրաստանում, վերջացավ Moody's-ն էլ Fitch-ն էլ, համաձայն եք ես տեսակետի հետ, թե չէ։ Ես համաձայն եմ նրա հետ, որ հարկերը պետք է շարունակեն պարզեցվել և այդ քաղաքականությունը կառավարությունը վարում է։ Մենք նաև հարկի դրույքաչափերն ենք նվազեցնում, գիտեք, որ 2020 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ կմտնի հարկային օրենսգրքում կատարված փոփոխությունների վերջին փաթեթը, և շահութարկը կազմակերպությունների համար կնվազեցվի 18%-ի, դիվիդենդը ֆիզիկական անձանց համար 10%-ից կնվազեցվի 5%-ի, եկամտային հարկը առավելագույն 36% պրոգրեսիվ դրույքաչափերից կնվազեցվի 23 հարկ դրույքաչափի, մինչև 2023 թվականը 20% հարկ դրույքաչափի իջեցվելու հեռանկարով, որը նույնպես ամրագրված է օրենքով։ Սրանք հարկային բեռի ընդհանուր նվազեցման շատ կարևորագույն փոփոխություններ են, և ես վստահ եմ, որ մեր գործարարները, երբ որ մի քանի տարի անց համեմատեն Հայաստանի գործող հարկային միջավայրը Վրաստանի հարկային միջավայրի հետ, համաձայնվելու են, որ մենք ունենք ոչ պակաս լավ հարկային համակարգ, քան ունի Վրաստանը։ Այսօր դեռևս մի քանի տարի անց, այո, որովհետև մենք շարունակում ենք այդ փոփոխությունները։ Տեսեք, Վրաստանում ընդամենը 5 հարկատեսակներ են գործում, մեզ մոտ նույնպես 5 հարկատեսակներ կան, բայց մեզ մոտ զուգահեռաբար գործում է օրինակ շրջանառության հարկը ավելի մեծ ծավալներով, և դա մի կողմից լավ է և մի կողմից վատ է, որովհետև մենք երբ խոսում ենք շրջանառության հարկի մեծ ծավալների մասին, հասկանում ենք, որ նույն գործնեության տեսակով զբաղված ավելացված արժեքի հարկ վճարողը շրջանառության հարկ վճարողի համեմատությամբ երբեմն իրեն գտնում է անհավասար մրցակցային պայմաններում։ Այդ մի քանի տարին պայմանական համար է, դա կարող է 1-2, և մենք այդ բոլոր, ես վստահ եմ ֆինանսների նախարարության իմ գործընկերները պետեկամուտների կոմիտեի հետ, գիտեն այն փոփոխությունները, որոնք առաջիկայում պետք է առաջարկվեն այդ տարբերությունները մեղմելու համար։ Վրաստանում կան բաներ, որ մենք դեռևս պետք է վերլուծենք, հասկանանք, դրանց կիրառության նպատակահարմարությունը գնահատենք, հնարավոր է նաև, որ համարենք այնպիսի ճանապարհ, որ մենք հետագայում պետք է այդ փոփոխությունները նույնպես անելով մոտեցնենք իրար։ Պարոն նախարար, շատ է խոսում ամսի 1-ի ցանկացումների մասին, խոսքը հունվարի 1-ի մասին է, որը արդեն սարերի ետևում չի, իրոք տենց ցանկացումներն մեզ սպասում, թե ոչ։ Գերագնահատված են ցանկացումների առնչությամբ տրվող գնահատականները, անվանացանկը մեծ է, այսինքն այն ապրանքների կազմը, որոնց նկատմամբ մաքսատուրքի սահմանված դրույքաչափերը կբարձրացվեն, իրենք մեծաքանակ են, բայց այդ ապրանքների հանրագումարային մաքսատուրքերի ավելացումը գների ընդհանուր ավելացման վրա ունի շատ աննշան ազդեցություն։ Աննշան։ Մենք գնահատել ենք, այո, ես դա ինչու եմ ասում աննշան, որովհետև այդ բոլոր ապրանքատեսակների մաքսատուրքերի աճի ընդհանուր ազդեցությունը գների վրա կլինի 0.5%-ային կետ, երբ որ յուրաքանչյուր տարի մենք երբ հաստատում ենք պետական բյուջեի մասնորենքը և հաջորդ տարվա մակրոտնտեսական շրջանակը, մեր կանխատեսումները եկող տարվա հաջորդ տարվա մակրոտնտեսական շրջանակի վերաբերյալ 3-4%-ը համարում ենք բնականոն նորմալ միջակայք, համապատասխանաբար այդ 0.5%-ային կետը այդ 3-4%-ի մեջ
Այնպես է կլանվելու, որ մարդիկ չեն էլ նկատելու, որ դա տեղի ունեցել մաքսատուրքերի փոփոխության ազդեցությամբ։ Ինչն է դրա պատճառը։ Պատճառը նա է, որ չնայած անվանապես որոշակի մաքսատուրքի դրույքաչափեր բարձրանում են, օրինակ 5%-ից կարող է դառնալ 10%, բայց այդ ապրանքատեսակները սովորաբար ներ են կրվում այնպիսի առևտրային գործընկեր պետություններից, որոնց հետ մենք ունենք ազատ առևտրի համաձայնագիր։ Օրինակ, մենք գտնվում ենք Եվրասիական տնտեսական միության միասնական մաքսային տարածքում, համապատասխանաբար Բելոռուսից, Ռուսաստանի Դաշնությունից, Ղազախստանից, Կիրգիզիայից Հայաստան ներկրվող ապրանքները մաքսատուրքերով չեն հարկվում ընդհանրապես։ Վրաստանի հետ ունենք ազատ առևտրի համաձայնագիր, Ուկրաինայի հետ ունենք ազատ առևտրի համաձայնագիր եւ մեր սպառողական ապրանքների մի զգալի մասը առաջին անհրաժեշտության ապրանքները հիմնականում ներ են կրվում այդ շուկաներից, համապատասխանաբար մաքսատուրքի տոկոսադրույքները, դրույքաչափերի անվանական փոփոխությունները չեն կարող սկալի ազդեցություն թողնել ընդհանուր գների ավելացման վրա։ Այսինքն թանկացումները, եթե լինել են միջինը 0.5%-ի, կարող են լինել 3%-ի սահմաններում կամ 4%-ի սահմաններում, բայց դրա մեջ, այդ 3%-ի մեջ կկլանվի, այսինքն նորմալ չի լինի։ Այո, դա ամենակարևոր եզրակացումն է։ Շնորհակալություն, պարոն նախարար։ Ձեզ նույնպես շնորհակալություն, պարոն։ Քանի որ շուտով նոր տարի է, ես ինձ հետաքրքիր է այդ ֆենոմենը մենք հաղթարենք, թե ոչ։ Միշտ նոր տարին ողջ աշխարհում ապրանքը էժանանում է, Հայաստանում թանկանում է, այդ հնարավորություն կլինի փոխել այդ ստատիստիկան, ոչ այնքան հասկանալի։ Ես կարծում եմ դրա հիմքերը արդեն կան, դրանք, ինչպես նշեցի, ավելի ազատ մրցակցային պայմաններն են, որ մասնավոր հատվածում ձևավորված են եւ խորանում են գնալով։ Համապատասխանաբար նաեւ հաշվի առնելով, որ նոր տարվա օրերին վաճառելու մեծ հնարավորություն է բոլորի համար, կարծում եմ այս մրցակցությունը եւ արհեստական մենաշնորհների բացակայությունը կտանի նրան, որ այդ օրերին մենք, ինչպես դուք նկատում եք, կունենանք գների նվազում մրցակցության ուժով, ոչ թե ավելացում։ Շնորհակալություն, պարոն նախարար։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Մի ամիս մնաց, կհետևենք սելերտադիտողներ, կհանդիպենք ծեսություն։